Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո վարչապետի ընտրության հարցը կքննարկվի մայիսի 3-ին ժամը 12-ին իրավունքի ուժով գումարվող ազգային ժողովի հատուկ նիստում։ Այս մասին հայտարարություն է տարածել ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը։ Քաղաքական պայմանավորվածության համաձայն վարչապետ չպետք է ընտրվի։ Օրեր առաջ Սյունիքի մարզի Արավուս գյուղում ադրբեջանցիները քաշքշել են արավուսցի հովվին, որն անասուններին տարել էր արածեցնելու։ Սպուտնիկ Armenia-ի հետ զրույցում դեպքի մասին պատմել է համայնքի ղեկավար Արգամ Հովսեփյանը։ Նրա խոսքով հովվին քաշքշել են, հարվածել են աչքին և ասել, որ սահմանից 100 մետր հեռավորության վրա արածեցնի անասուններին։ Նախագահ Արմեն Սարգսյանը նամակ է հղել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշին և կոչ է արել ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցառումները ռազմագերիների անհապաղ ազատ արձակումը և անվտանգ վերադարձն ապահովելու համար։ Սյունիքի մարզում տեղի ունեցած միջադեպի գործով մեղադրանք է առաջադրվել 27 անձի, այս մասին Factortv-ի հետ զրույցում տեղեկացրել են Հայաստանի քննչական կոմիտեից։ Ադրբեջանական աղբյուրների կողմից հրապարակված տեսանյութում երևում է ադրբեջանական վանդալիզմի ևս մեկ գործողություն, մասնավորապես ոչնչացվել են Շուշիի Ղազանչեցոց եկեղեցու դարպասներին տեղադրված հրեշտակների արձանները, քանդված է նաև եկեղեցու շուրջ տեղադրված ցանկապատը։ Ոստիկանությունը բացահայտել է պետությանը 5.5 միլիարդ դրամի վնաս հասցրած ապօրինի խաղատան գործունեություն։ Իրավապահները պարզել են, որ անձը կենթանի պոկերի խաղեր է կազմակերպել առանց լիցենզիայի և առանց գրանցման։ Արցախի ազգային ժողովը ողջունել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը։ Հայտարարության մեջ նշվում է, որ եթե գերտերությունների ղեկավարները ժամանակին դատապարտեին մեծ եղեռնը, Ադրբեջանն ու Թուրքիան չէին հանդգնի իրագործել Արցախի ժողովրդի ոչնչացման ոչ-ժրագործ ծրագիրը։ Կրեմլը համարում է, որ Վաշինգտոնի կողմից Օսմանյան կայսրությունում հայոց ցեղասպանության ճանաչումը Միացյալ Նահանգների ներքին գործն է, այս մասին Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովն ասել է լրագրողների հետ զրույցում։ Ապրիլի 26-ին Մոսկվայի քաղաքային դատարանը դադարեցրել է ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնիի շտաբերի գործունեությունը, մինչև կազմակերպությունները ծայրահեղական ճանաչելու մասին դատախազի հայցի վերաբերյալ որոշման հրապարակումը։